իմ նշված եմ որպես սցենարի հեղինակ, բայց իրականում քանի որ սա ֆիլմ է քաղաքի մասին, այստեղ փորձ է արվել ամփոփել ոչ թե ինչ-որ տեղի գոյակատվություն Երևանի մասին, ոչ թե բազմիցս այդ հաստերը, որոնք բազմիցս լսել ենք, կարդացել ենք, գիտենք, այլ այն զգացողությունները, որ ամենքս ունենք Երևանի հետ կապված, բայց դա մի մեծ բարդություն ստեղծեց ստեղծագործական պրոցեսի ընթացքում, որովհետև տարբեր մարդիկ ենք, տարբեր սերունդներ, տարբեր պատկերացումներ եւ իհարկե տարբեր զգացողություններ ամեն մեկս ունենք մեր քաղաքի վերաբերյալ։ Ես որքան էլ սցենարի հեղինակ եմ, որքան էլ տեքստը իմ ձեռքով է անցել, որքան էլ ամենը ես եմ այլ, բայց ես ինձ ավելի շատ զգում եմ որպես համադրող, այդպիսի, որը փորձել է ստեղծագործական խմբի բոլոր զգացողությունները, հիշողությունները, իրենց իրած անկյունները, իրենց իրած դեպքերը կապված Երևանի հետ ամեն ինչը հավաքել միտը։